Ովքեր ծնվել են կշեռք համաստեղության ներքո, եկեք տեսնենք ինչպիսի իրադարձություններ, փոփոխություններ են սպասվում կշեռք համաստեղության մարդկանց։ Կունենաք դժվարություններ, արգելափակումներ ինչ որ հարցերում, որտեղ որ այնպես չի լինի, ինչպես դուք էիք ցանկանում, հա, դա կարող է կապված լինել ինչ որ խոչընդոտ մարդկանց հետ, որոնք որ միգուցե ձեզ համար ուգրոզա են ներկայացնում կամ խոչընդոտ, մրցակից, մրցակցուհի, շատերի հետ կոլեկտիվի հետ կարող է կապված լինել, սիրո հետ կապված, հնարավոր է դուք ունեք խոչընդոտ ուժեղ մրցակցուհի, սիրելի կանայք, ովքեր կարող են խոչընդոտ հանդիսանալ ձեր ճանապարհին, ձեր սիրելիի հետ կապված։ Կշեռքներ 2025 թվական մայիս ամիս, կշեռքների մոտ այդ փոփոխություններից հետո հնարավոր է պետական կառույցների հետ կապված ինչ որ նոր, հա, կամ փաստաթղթայինի հետ կապված լինի, չգիտեմ, հարցեր, որոնք դուք հեռավար կարող եք լուծել այդ հարցերը օնլայնի միջոցով, հա, պետական կառույցներից հնարավոր է փաստաթղթեր ստանաք, որոշ մարդիկ հնարավոր է ինչ-որ ծառայություններ մատուցեն, նաև սա կապված ձեր ֆինանսային և գործնականի հետ, հա, հեռավար աշխատելով օնլայն։ Սիրելի հետ հարաբերություններում շատերի մոտ հնարավոր է, եթե նոր ծանոթություն է ձեզանից ավելի տարիքով մեծի հետ, և այստեղ հնարավոր է անձի հետ ոչ ամեն օր հանդիպումներ, այլ հակառակը, հա, գրելով իրար հետ օնլայն շփվեք, ոչ ամենօրյա հանդիպումներ, գործնականը կշեռքների, ֆինանսայինը։ Ну, այստեղ հնարավոր է այն, ինչ չեն տեսնում, հա, ձեզ մոտ կատարվում է մարդիկ։ Հնարավոր է դուք ձեր համար փակ լուռ աշխատեք և գալիս է գումար, դա ձեզ է վերաբերվում, հա, այլ մարդիկ չեն հասկանում ձեզ գումար որտեղից։ Կլինեն լավ փոփոխություններ, հնարավոր է շատ կշեռքների մոտ 50-50, ամեն մարդ թող իր պահը, որ սա հասկանա դա ում էր վերաբերվում։ Հնարավոր է որոշ մարդիկ նոր ինչ-որ հեռախոս, նոր մոդելի ձեռք բերեն, իրենց պլանները այստեղ այնտեղ չասելով, առողջականը կշեռքների, ուշադրություն դարձրեք ձեր կոկորդին հետ կապված բրոնխների և այլը, և խորհուրդ ձեզ։ Հետևեք ձեզ, ձեր գեղեցկությանը։